Hi. Moravcis. Խոսենք, ես խոսեմ, դու գրեք։ Քանի որ խոստացված էր ու եթերը, քիչ ժամանակով խոսենք, տեսնենք ես ինչ լավ նորություններ տեղի ունեցել, որոշ մարդկանց համար վատ։ Եթե ընթացքում ստացվի, հյուր կընդունեմ, եթե չէ, խնդրեմ կարող եք գրել։ Ու խնդրում եմ, ուղղակի շատերն են ուղարկում դա Վավից Կոստին, մենք շատ իր կարդացեք, ու հենց այնպես մի ուղարկեք, եթե ուզում եք հյուր լինեք, խոսենք այսօրվա դրությունից, կխոսենք։ Ընդհանրապես զարգանում է մարքեթինգը։ Ողջույն բոլորին։ Ողջույն Սփյուռք, Հայաստան, բոլորս հայենք, բոլորս մեկ ենք, մեկ բրունց պետք է դառնանք ու ազգը ավելի հզոր դարձնելու համար։ Ուրիշ ձև հնարավոր չէ։ Լսում եմ Անդրանիկ Դովլաթյան, խնդրեմ գրեք նորվա նորության մասին, դիշ լավ նորություն էր, ու դեռ քիչ էր, որ տեսնենք ինչքան ժամանակով են ձերբակալում, եթե կա արդար ոստիկանություն, արդար դատավոր, դատարան, համակարգի մեջ լինի արդարություն, իրենք կմնան իրենց հասանելի ժամկետում, դաղերի ետևում։ Ինչի մասն ենք խոսում, ընդրեմ ներկացրեք, որ ձերբակալվել են որոշ հակական ուժեր, ասենք, թե ռազմական ուժեր, որոնք պետք էր այդպես լինեին, ուղղակի անունները դեռ նշված չեն, բայց շուտով բացահայտվի ամեն ինչ, թափանցիկը ներկայացրի։ Հասկացակ, որ ձերբակալվել են 180 զինծառայով, 12 հրամանատար և 2 բարձրաստիճանը թիրախում են, որոնց արդեն պետք են փաստերով ներկայացվի ու ճիշտ արդար գործը ընդունի։ Ինչ կարծիք եք սրա մասին, ինչ կասեք։ Հրամանատարների մեղքը պատճառը գիտենք բոլորս, որ կամ լքել են մեր
öneriyim. Lüzdüren hancır bahancır. Murkaşi, baç daratkı, labirent finom. Da boluruz giden. Bu çın kuahının bartıracağını. Sanırım Greg, Andrea Nikolaevna, Eskuzanay orduk hosayik, bayt Ես կխոսեմ, դու կգրեք, մինչև զումով կմիանաք և հեշտ կլինի Սփյուռքի մեր հայերի և Հայաստանի հայերի, որ միասին միանան բոլորը։ Դժվար է գրելու ժամանակի կորուստը, բայց ոչինչ, սպասենք։ Լավ, ներկայացնեմ, ովքեր գիտեն Անդրանիկ Դովլաթյանին, ովքեր գիտեն բնականաբար որպես ուղի եթերի ակտիվիստ, արդեն 3 տարի է պայքարում է հողափոխությունից հետո և դրանից առաջ էլ, հիմնականում լավ կոչ ունի մերը, մերն է, այսինքն մերն է, ինձ օրթական լեզվով, ձերը չի։ Դա շատ լավ, ընդունելի կոչ է, որը վերաբերվում է ընդհանուր ինֆրուկցիային, ինֆոստրուկցիային, ավտոկարաններին, հանքերին, ազգային արժեքներին, երկաթագիծ, տրանսպորտ, ընդհանուր Ռուսաստանի և այլն, ինքը ճիշտ ասում, այդ խոսքի մասը շատ մեծ բան կա, դրա համար մենք միանալու ենք ստացվեց տեխնիկական խնդիրները կմիանանք, մեր ազգասեր, հայրենասեր Անդրանիկ Դովլաթյանի հետ։ Այս պահին մենք սիրով կընդունենք ձեր հարցերը, կզրուցենք, կսպասենք մեր Դովլաթյանի գրավոր խոսքին, քանի որ ընդունել չի լինում։ Մեջլիկը հարցրում է իրա հետ կապված, իմ պայման դա կիրականացնեմ։ Ես տեղեմ, ընգին կուրիկ, ձայն ու ծածրը, միգուցե ես եմ ծածր խոսում, թե ծածրը։
Dem vergilendirenlik harcında ve de kontrol müqayisdə xeyir. Əsulba nor üçün masin çıxasək mər. Hayır, nəm bəyət, yətə ունեցել են խնդիր, պատրաստ կոչված, որ չի կարելի կոչել այդ խաղի մեջ, 12 հրամանատարները դեռ կբացատրվի ովքեր են ինչի համար, ամեն ինչը չի կարելի ներկայացնել հեռուստաընկերությամբ կամ online դրա համար, կցանկանայի դուք որպես քաղաքագետ, որպես ազգագետ, դուք սփյուռքում ավելի շատ կարոտով, մեր հայերի մասին մտածելով, փոքրիկ այդտեղ Հայաստանում գիտեք ավելի շատ բաներ, կարող եք ճիշտ ներկայացնել, որ իմ կարծիքով 12 հրամանատարներ են քիչ այդ գործողությունները կատարողների ու վերադասներն էլ հետը մեկտեղ, այս պահին թիրախում են երկուսը, պետք է գտնվի ընդհանուր, թե ովքեր են հետևում կանոնազները, որը հենց դա է գլխավորը, բայց հարցը լուծվի։ Իրավիճակում, ուրեմն պատերազմային իրավիճակում զինվորի և դիրքեր լեքելը շատ ծանր հանցանք է, այո իհարկե, դրանից են կոմ հանցանք գործին չունի, կարելի ասել երկիր ու պետություն սուսուկուս հանձնել թշնամուն, դա է կոչվում, անփորձունակ 18 տարեկան երիտասարդ զինվորի ինչ պետք է անի առանց հրամանատարի կոչով կամ հրամանով, բառն իսկ ստուգաբանենք հրամանատար, ինքն է ամբողջ հրաման տվողը, պետք այնքան էր, ինքը թողում ու հեռանում է, ամենածանր հանցանքն է, այն էլ հերիք չի կոչվում պատերազմ, դիրքերում լքել, ցավալի է, բայց փաստ։ Այո, ճիշտ եք, մենք պետք է տեր կանգնենք մեր պետականությանը, քանի որ մենք ժողովուրդ ենք, մենք երկրի տերը, ոչ մեկ իրավունք չունի մեր իրավունքները ոտնահարել և որոշել իրենք մեր փոխարեն։ Դրա համար ինչը պետք անել։ Մեր առաջնային ցավալի փաստը մեր եղբայրների կորուստն է, կամ որպես բանտարկյալ իրենց պահելն է, ոչինչ կարևորը այս պահին պետք է հույս տանք կամ լինենք, կարողանենք իրենց հետ լինենք, իրենք զգում են, որ մենք ստեղ գործ ենք անում, ոչ միայն խոսում ենք, ու ովքեր հասկանում են ուղղակի խոսում են, մարդիկ, եթե իրան գիտեն ով ինչ անում, բայց մենք գործում ենք, արդեն սկսել ենք ու պիտի Անդրանիկ Դովլաթյանի հետ ինքը այնտեղից, ես Հայաստանից մենք գործը ցույց կտանք, թե ոնց ենք գործում, ուղղակի չենք խոսում, ոչ մի ձևականություն չկա, ոչ մի ընդհանուր ոնց որ ասենք կապություն անել չկա, ոնց որ կան որոշ մարդկանց կողմից, այդպիսի բան չենք անում, ընդամենը աշխատելու ենք ու գործով ապացուցենք, քանի որ լավ գիտեք, հեշտ չի ամեն ինչ մի անգամից բացահայտել, որտեղ հանցագործներ այնքան մաքուր են աշխատում, իրենց հետևից չեն թողում ոչ մի փաստ, մոտ 30 տարի պրոֆեսիոնալ են դարը իրանց գործի մեջ ու ինչ թերություններ էլ թողել էին, մցրեցին այսօրվա իշխանության մեջ, մաքրել տվեցին իրենց փաստերը, որպեսզի չկարողանանք իրենց, այսպես ասած, հասցնել իրենց տեղը, որ լույսը տեսնեն ճաղերի հետևից։ Մի մեղադրեք այսօրվա իշխանության ասելով, որ խաբել ու չի անում, ինք առաջին հերթին դատավոր չի ու տեսնում եք, որ համակարգը ընդհատ մաքրվում է, որպեսզի լինի արդար ու կարողանանք փաստերով դրանց իրենց տեղը ցույց տալ։ Մենք ունենք լեգիտիմ պետություն, մենք ընտրել ենք մեր պետությունը, այո, եթե մենք ենք ընտրել, մենք պետք է տեր կանգնենք մեր պետությանը, մեր իշխանությանը ու պետք է կարողանանք ընդհանուր մի հայտարարի գալ։ Այսօր շատ դժվար է, բայց պետք է փորձենք հաղթահարել, որ Հայաստանի ազգը սկիսել են երեք մասի։
Մարդիկ որոշները նախկին են կոչվում, որոշներս ներկա, որոշներն էլ ուզում են ոչ նախկին, ոչ ներկա։ Դա էլ սասնաճռերն են, հա՞, որոնք կոչվում են, մենք ենք առաջին հեղափոխություն սկսողը։ Բայց ինչպես մեր Անդրանիկ Դովլաթյանը միշտ շեշտում, երբեք դուք սկսել, որտեղ է գրած, ցույց տվեք պատմության գրքում մի տեղ, որ դուք հեղափոխության սկիզբն եք։ Դրա համար ոչ մի տեղ չկա նման պատմության մեջ դրվագ, որ դուք հեղափոխություն եք սկսել, դաշնակներ ևս, հա՞, ու ստեղ թալանչիներ, չգիտեմ, հեղափոխականներ, թուրքեր, նման բառեր խառնել են, իրար սարքել են ազգին երեք մաս։ Մենք պետք է միասնական մեր ժողովրդին գանք տուն և կանգնենք ձեր կողքին։ Այո, իհարկե, դուք պետք եք մեզ, դուք դրսից եք գործանում, դուք Հայաստան կլինեք ու կլինեք մեր կողքին, բայց այսօր դուք որ այդտեղ եք, դա չի նշանակում, որ դուք Հայաստանում չեք, դուք ներկա եք ավելի շատ, քան որոշ մարդիկ Հայաստանում, ովքեր ինչ ասում են, դա հաշվի չեմ քառնում, որտեղ այսօր Սփյուռքն ավելի կարոտով է Հայաստանի համար մտաղոկված, Սփյուռքն անում է ամեն ինչ, որ մեր Հայաստանը լինի հայավարի, ինչ կամաց կլինի, ինչ կամաց էլի։ Կներեք, ես երևի բարձր ավելի խոսամ, լսվում ա ձայնս, Սասնուցռերը Սերժ Սարգսյանի թատրոնն են, և դա, այո, թատրոնն են, և դա բացահայտ է Վարուժանի և Օնիկ հանդիպումից հետո։ Դա դուք հիմա տենց իմացաք, հանդիպումից հետո արդեն կարողացաք հիասթափվել այդ պահից, բայց պատկերացրեք, որ մեր վարչապետը դա վաղուց գիտեր ու հասկացել էր այդ պահը, դրա համար այս ձև եղավ, ինչ որ պետք է, նույն էլ Զարուհի Փոստանջանի մասին իզուր չէր, որ թույլ չտվեցին հեղափոխության հրապարակ դուրս գար, որպեսզի մեր հեղափոխության մաքրությունը աղտոտ էր։ Իսկ մարդիկ դեռ նոր են տեղեկանում, թե ով ա Զարուհի Փոստանջանը։ Հասկացանք նրանից, որ վարչապետը ժամանակին գիտեր ով ա, ու ինքը հասկանում էր, որ քոչիկի դեմքով բոլորը ի հայտ են գալիս, ու այսօրվա դրությամբ մարդիկ շատերը նոր են դեռ հասկանում, որ դրանք Քոչարյանի մարդիկ են, Սերժի մարդիկ են, թե Սասնաճռերը, թե դաշնակները, թե Զարուհի Փոստանջանները, այսինքն այս բոլորը Սերյան Օհանյանները, անունները պետք ա շեշտել, որտև փաստը փաստ է, անունները կոչում ենք իրենց անունով, ուրիշ բառ ասել հնարավոր չի։ Ինչու է հիմա Արա Պապյանը Լոս Անջելեսում, սրանք բոլորը ԿԳԲ դաշնակ են։ Այո, Զարուհի Փոստանջանն էին բերեց Լոս Անջելես, Արթուր Սահակյանն է, Զարուհի Փոստանջանն էին բերեց Լոս Անջելես, Արթուր Սահակյանն, հա՞, այո, իհարկե, դրա համար այս ամեն ինչ կատարվում է 100 ֆրոնտով, 1000 ֆրոնտով մի վարչապետի վրա են դուրս եկել, եթե պատկերացրեք, թե կուզում էր, ինչ հատ է նշանակում, եկեք հաղթարեք, դուք միա ձեզ դրեք այսօրվա իշխանության տեղը, որ բոլոր կողմերից ձեր վրա տան, ինչ կանեք, ԱԺ-ում ընդ Էդմոն Մարուկյանը, չգիտեմ ընդեղը նախագահ Հայմես Սարգսյանը երկերեսանություն անում, ինքնը չգիտի որտեղ ա, մի կողմից Ադրբեջանը, մի կողմից Թուրքիան, մի կողմից Ռուսաստանը, ոչ մեկին վստահել չի կարել այսօր, պատկերացնում եք, ժողովուրդ, մենք ենք մենակ, մենք մեզնով պետք ամեն ինչ հաղթարել, մենք ենք այսօր վստահում մեզ, ու մենք պետք է
Լինենք անկախ, մենք որոշենք ամեն ինչ ինքնուրույն, ոչ մի Ռուսաստան, ոչ մի Ամերիկա, պետք չի մեր Հայաստանը, մեր Հայաստանը անկախ կգործի ու մենք ժողովրդով մեր երկրին տեր կկանգնենք։ Սարի Փոստանջյանն էին բերես Լոս Անջելես Արտասահակյանին։ Կարդացի բայց ձեզ։ Այ մենք կազմում ենք այն, ինչ պետք է։ Այո, մենք կազմում ենք ու մեր կամուրջը լինելու է Սփյուռք Հայաստան, ընդհանրացնենք եւ մի բուռ ազգ դառնանք, ուսուսի տանք, սարեր շուռ կտանք։ Իզուր չի ասում, գյուղը որ կանգնի, գերան կկոտրի։ Այսօր մենք դրա հույսին ենք։ Եկեք գետին հակառակ հոսանքյուղությամբ գնանք, շատ դժվար է, բայց պետքա փորձենք։ Ուշքի գան ընդդիմադիրները, ձայները կտրեն նստեն տեղները, որտեղ չի լինելու ոչ մի հեղաշրջում, ոչ ռազմական, ոչ քաղաքական, չի լինելու ոչ մի հեղափոխություն, որտեղ հեղափոխությունը լինում է 10 տարին մեկ։ Իսկ մենք դեռ 2-3 տարի է հեղափոխությունը արդեն արել ենք ու ժամանակ է պետք մեր հեղափոխության արդյունքները, գործողությունները քաղենք։ Դրա համար ինչա պետք լինենք միասնական, հաստատ չի փոխվելու, ոչ մեկ իզուր թող չխժխժա ցույցեր, ակցիաներ չանեն, ճանապարհները բաց են, որտեղ չի լինելու նման բան, որ կարողանան ձեր խոստացած պաշտոնները ձեզ տան։ Դրա համար եղեք այսօրվա իշխանության կողքին, եղեք ժողովրդի կողքին ու ձեզ արդեն լավ կլինի։ Ոչ կձերբակալվեք, ոչ պաշտոնից կզրկվեք, եթե խելոք մնաք, պաշտոնները էլ ձեզ կտերվի։ Դրա համար ձեր տեղում նստեք ու հանգիստ սպասեք վարչապետի կոչին, ում նա փոխում, ում նա դնում, որպեսզի դուք էլ կարողանաք օգտվել այդ վիճակից։ Այսօր կաբինետներով չի որոշվում, այսօր Անդրանիկ Դովլաթյանը, ես, մյուս ակտիվիստները բոլորս կամավոր ենք։ Ոչ մեկ մեզ չի ստիպել կամ խնդրել, որ մենք ինչ-որ բան խոսանք։ Մենք խոսում ենք երկրի համար, մենք խոսում ենք մեր ժողովրդի լեզվով։ Իհարկե, որոշ ժողովրդի թող չասեն մի բոլորի անունից խոսեք, մենք գիտենք, որ բոլորից մի փոքրիկ մասնիկ մեր հետ չի, բայց մեծամասնությունը միլիոնավոր հայեր մեզ հետ է։ Մենք կարող ենք տեղ կանգնել մեր երկրին, համահայկական օրակարգ։ Այո, իհարկե, պետք է գործանել, ոչ թե դրվել սադրանքների, ջավախցին գործով է ապացուցում աշխատանքով։ Արմեն Հայրապետյան, ջավախցի եք, շատ լավ, բայց այնց թե ուրիշ բան դեռ չենք խոսում։ Արտուր Սահակյան է աշխատում Գայանե Մանուկյան ունի հետ, հա։ Ու խնդրեմ կներկացնեք Գայանե Մանուկյանի մասին ուրիշ բան։ Գայանե Մանուկյանը, դե Արտուր Սահակյանին գիտենք։ Բարև ձեզ, Աստված օգնական սիրիններս, ամեն։ Լոս Անջելես համայնքը մեր վարչապետի հետ է, ամեն։ Միլիոնավոր հայեր մեր վարչապետի հետ են, ուշքի եկեք, սթափվեք և թողեք կենտրոնանանք մեր գործերի վրա, ամեքս մեր գործ անենք, մեր երկիրը պահենք ու կարողանանք լուծել մեր բանտարկյալներին Ադրբեջանից Հայաստան բերելու։ Երբ որ իրանք տեսնում են, որ ստեղ իրարուտում ենք, բնականաբար իրենք առիթից օգտվում են։ Գիտեմ, որ այդ ուտողներն են հենց համագործակցում Ադրբեջանի հետ, առանց իրենց մեր տղաները ընդեղ չէին լինի, միգուցե իրանց մատն է լախար, որ հասել են ընդեղ, ու սենց ասեց Վանեցյանիկի ասածը, որ 2 օր ինձ տվեք, ես կբերեմ, այսինքն դա ինչ անշանակում, պահել ես մի անկյունում, որ քեզ ընտրեցինք, դու կբերես իրանց։ Դա ինչ նշանակում, դու քեզ նենց ցույց տվեցիր, որ դու մեր տղերքին պահել ես, մեր հայ եղբայրներին դու պահել ես, դա նույն բանն է, ինչ որ Բաքուն է պահել, քո կոչով են բանտարկյալ կոչվում, պահել են իրանց, որ դու կընտրվեք, նոր ասեք, տեսեք, մենք ընտրվեցինք հենց բաց թողին, մեկը բաց են թողելու, չեն մնալու դե, դուք չեք էլ լինելու, բայց մեր տղաները գալու են իրանց տները հասնելու, ինչու չէ նաև աղջիկները,
Ödünek naif bender gel çorsa çıkner yemez. Maver gri koyan isanlik ne? Gayanı manuk yanım. Çakertlerim et general. Farsı. Ոչմիջով չկարողացա։ Նայեք, այնտեղ Ռոզա Դանիելյան, Գևորգ Հովհաննիսյան, Անդրանիկ Դովլաթյան։ Տալիս են դաբաբիճը, բոլորի վրա վիդեոյի նկար կա, Անդրանիկ Դովլաթյան ձեր վրա վիդեոյի նկարը չկա։ Նշանը կանոն չկա։ Ինչի՞ ա տենց։ Ես Էլիզաբրոսն ուղարկել եմ, փորձում եմ, ձեր ընթացքում փորձում եմ, սպասենք տեսնենք։ Rosa. Ya. Mermut şat gort kanır rordun. Kartopikos koçvaz neyi sıksat. İpri parkev sırpazı. Boş çalsın kahır. Men kahır astım vartik enk. Men kahıştım enk meri egevetsin meri astım. Boç mi apelort banır çen kusun. Ev avanda başta o egevetsi avara kelakana yevalesiz banır çıka. Uhaki men sırttan çokov. Sirun enk meri astım. Bayt bu resorba meri. Վազգեն առաջինին համեմատել չիրինի հիմիկվա սև աշոր սատանաներին, պետք այդպես էլ անունով կոչում, ուրիշ անուն չկա իրանց ասելու։ Եթե Վազգենին բն կաթողիկոս չի, ոնց իրան ասեն կաթողիկոս, եթե Արցախի պարգևը սրբազան չի, ոնց կոչենք իրան սրբազան։ Անուններ էլի են կրկնում, կոչում ենք իր անունով։ Իրանք գողավազակներ են, ես չեմ վախենում բառն այնքան փաստեր ապացույցներ կան, որ հերթով, հերթով, պետք է սպասենք այս պատերազմ խաղ կոչվածի ընդհանուր հարցրելու ձվի ու հերթով անցնենք հաջորդ բնակավարներին, ու արվում է, մի ասեք մենակ խոսվում է, անում են, դրան ժամանակ պետք, սահմանադրության կետեր գոյություն են, դրանք փոխել անհրաժեշտ, որպեսզի այսօրվա իշխանությունը կարողանա ըստ կետերի օրենքով լինել։ Վաղը, եթե իշխանություն չեղա, վաղը անօրինական մեկ ընդունված աշխատանքի, դա կբացահայտվի շատ վատ կլինի։ Աստված չան իշխանությունը փոխվի, բայց պետք ամեն ինչ օրինական լինի։ Անարժան գեներալներն ով ասես գեներալ դարձավ, իսկական գեներալները լուռ են։ Այո, Հովհաննեսը Գարեգին է, կապված են Էքվալդ Արմենիա գայ կազմակերպության հետ, Հովհաննեսը Սրբազանը, այո, Սրբազան է կոչում իրան։ Դե տենց ա կոչվում, որպեսզի ճանաչեն չեն ուղղակի ասված անունը։ Սրբազանը մեր հայ ժողովուրդն է, մեր արդար մաքուր տանջված հայ ժողովրդը, ազգս, մաքուր իրական հայերը, որը չեմ ուզում պառակտվեն, սադրանքների ենթարկվեն որոշ 10%-ների կողմից, անգամ 10%-ն չէ, 1%-ն է, ոգին, որ իրենց հայրը ասել է 10% անասունը, էդ իրանց հետ է, նկատի ունեին իրանց, թե չէ հաստատ 99%-ը սոր վարչապետի կողքնյան, ու այդ ես մորմուրացեք, հա հենց, տենց էլ կա, ինչքան ուզում եք վատմաներ գրեք, վիրավորեք, հայհոյեք, առաջինը ձեր ծոցն է մտնում, ու ձեր հետ է դա կատարվում, մի մոռացեք բումերանգի օրենքը, այն որ ամեն ասած կատարվելու է հենց ձեր հետ։ Բուրմանք, Կալիֆորնիա, Հովհաննեսը Սրբազանը, Հոնկոնգի գների
Gahmeri hede hamazembel. Hamazembel. Gahmeri et barra Burbank, California, Hovnan Sırpazan ve Gomigneri Hede Hamazemvel. Gormeli hayır evi Gormeli hatta anlatıyorum biraz kaçalım. Oy astı basta şudgak görelim. Az galisink dün gümmek van. Astı basta zemekisi. Ha, hoş mu hantir temin edeceğim. Uşan kampanyanı. Diyanlar Zabros nere o harikunlar. Eta kırkıya merandıran bir doblaçanı videoyu kadro hiç yöre bu. Ya snakanları kazmak yapı çönüm meri hed. Hayır. Hayır, petka hamakım Եվ կարողանանք կամավորականներով քայլ անենք, որպեսզի միավորվենք, բոլոր կազմակերպությունները միասնական լինեն և մերը ձեր չկա, բոլորս մեկ լինենք։ İPH ve Andranik Dovlatyan İPH'yi himnadine İPH için Hayastani o spasum en sporkin asım şu hatta nendir sizgürün tek uzun sastani spor yete Nikola Arçapet Çevav Çenk Galu yete Nikola Mnaz Galu bolora patrastan biznes dinelu gozovutneri katarelu Ներսում հայերիս մեծամասնությունը այն վիճակում է, որ ես խառնաշփոթից չգիտի ինչ ալինելու։ Ասում են նույնը, եթե Նիկոլը չեղավ, գնալու ենք Հայաստանից։ Բայց ես կոչ կանեմ նման բան չանենք, մեկ ա Նիկոլը լինելու ա։ Քանի ընտրությունը լինի, մենք իրան ենք ընտրելու։ Դեռ ինքը ունի ժամանակ իր գործը անելու, թողեք ես 5 տարում իր գործն անի։ Պատկերացրեք, որ մի տարի ինքը գործ չի արել, ինչի պատճառով կորոնավիրուս, կորոնավիրուսի գործն արել, պատերազմ, այդ ուղղությամբ կենտրոնացվել։ Իսկ եթե որ ուզում եք Հայաստանում գործել, արվի ինչ որ պահանջում եք, ինքը անում է, ինքը դրամայում է, անում է։ Բայց մի շտապեք, թողեք ժամանակ, որ ամեն ինչ լինի, ոչինչ միանգամից չի լինի։ Մենք վստահում ենք մեր վարչապետին, ամեն։ Մենք դերսում ճշտել ենք դավաճաների հարազատներին։ Ապրեք, ճիշտ եք հայ։ Մենք էլ ենք ստեղ ճշտում։ Ցանկացած իմացեք fake edge-երին բացահայտում եմ։ Իզուր fake edge-երով չփորձեք վիրավորել հայ հոգել։ Իսկան էլ ձեր ղեկավարները մեր հայ ժողովրդի թալանած միլիոնները ծախսեն։ Դուք անք որպես դուրս գաք չի լինի։ Նենց ալինելը, որ միջև էր ձերպակալվել է։ Զգուշ եղեք, ոնց որ ավտոների, մեքենաների համար կան կանոններ, որ ինչի դեպքում ինչքան եք դուք անվում կամ ազատվում բրավայի կոչից, նույն է լինելու է մեր Հայաստանում որպես հայ մարդու հանդեպ ձեր սադրանքները, վիրավորանքները ցույց տալով։ Բացի գումարներից, որ պետք է դու գանվեք, դուք ձերբակալվելու եք կամ վտարվելու եք Հայաստանից։ Հիմա սահմանադրության կետերը շուտով կնիքով տեղադրվելու է։ Այնպես որ ձեզ զուսպ պահեք, մի վիրավորեք, մի հարևեք մեր հայ ազգին, մանավանդ մեր հայուհիներին, որտեղ իրենք դրան արժանի չեն։ Այսօր առաջնային մտածեք, որ ոչ մի ցույց, ակցիա չանեք ու լինեք հայ ազգի կողքին, միասնական, ինչպես որ Սփյուռքի մեծամասնությունը։ Ինչի՞ չեմ ասում Սփյուռքը, որտեղ որոշներ ընդդեմ խոսան, այ ձեր անունից խոսացեք, վերանից մի խոսացեք։
kez xosmem Andranik Dovlatyan'ı qırxavoyacağım. Türkiye mecanlaşmayacağım. Yev Hayastan'ın Nikol Varçapeti Kokkin Eğaz Bolor aktivistler yanımız. Pasadena, Kaliforniya, Tener Arnelu, Ulişneri Arnelu, Dikin Nariya, Nayra, Nereli, Artışa Şöpid. Ha. Ha. Nayra'yı nasıl? Asiyerek Tarneyi Febe. Tarere Febe'i. Nayra'yı anlamıydı. İrancı asasları haşfım yavrum. İrenk stahur talane gerel en, mey martik aşkatan ki amar dursun aşkatel en, o harkumen el irenk talane mutum en, çi hasnı mer ana bahavun taniklerin, mer hasara buçanın, mer banagin, mer büceyin, eli talane men de fiyak neren karutsun, ya boloruz giden. Dire hamar lavas pürka anhatakan, yete petka dazı gaylanıman asociatsiya batsel yes gürem anunere, ովքեր են գնում քաղաքապետից վերցնեմ բոլոր ցուցակը մեր զինվորների վիրավոր անապահով ընտանիքներին թոս փյուրքը հաթաթ ուղարկի իրանց ընտանիքի անվան տակ միջ կարգավորվի ամեն ինչը որ չթալանեն եթե դե խնդիրներ կան դա մեղավոր են ընտեի կազմակերպված իրավիճակի ղեկավարները Դրա համար լավ կլինի, այսօր ես հասցեն ասեմ, դու գումարն ուղարկեք այդ մարդու։ Ձենց ավելի ճիշտ է, դարեք ամեն մեկը, եթե ցանկություն կա օգնելու, դարեք ընտանիքի հովանավորը։ Կամ մի հատ դեպք, որ ամեն մեկին մեր զինվորներին վիրավոր չհասցնեն Բելգիա, Իսրայել եւ այլն, Լավ կլինի ինձից վարձեն լավ բժիշկ, թողածը բոլոր տղաների համար այդ խնդիրը լուծի։ Լավ է մի հոգի բերենք, թե մի քանիսին տանենք, մի քանիսը մնան։ Դա էլ այդ կողմից, հաստատ պետք է դրա մասին մտածել։ Սասնածռեր վերադարձեք ձեր եկած տեղը դուք կգեբեք։ ՖԲ-ի դա ամենի ծառայությունը։ Dera, Dera Milyan Getank Anzatoru. Çaskat sayıs bahar. Dera Milyan Milyan Hamiyay. Dera Milyan Gönan Anzatoru. Çeştel. Ես ապրոսում եմ արդում, բացի զրուզիշի զրիցել եմ ապրոսում եմ ապրոս, երազրիշի եմ ուժում, դույդ ոս տաբավիտ եր լուբոյ մամետ, ուրա, ոչ տացվում, ոչ լինում, Մեր ազգը հասկանում է տուզիկներ։ Տուզիկները դաշնակներն են ժողովուրդ ջան։ Պետք է մեր հարկ արժանդող լացյանի բարերից հասկանանք, որ հենց ինքը ասում է տուզիկներ, դա դաշնակների մասին է խոսքը։ Մեր Շերեփուկ Սաղաթելյանից սկսած։ Արդեն իշխան ձուկն էլ սկսեց չսիրել, ոչ ես տրել էց կուտենք, աղերնը ուր։ Մարդոնց հակարում իր անունով չասնի վերա խոժականքը։ Դե,
Ankara metrolar Ay uyar ki. Bu şimdi havatlar. Bunu çıkar onun havatlar dramat. Ben kızı oraya kıyasın. Ve hayası kol. Ve zor top. Abtuni hayere muhtarın. Eforyan makuren artaren bariyen ulamen meylin. Barıcız, ne tez kız lavını herkese kıyafetini kahvaltı hayastan içmek ve takan için içmek kafafanın ve hayastanın ve hayeri çoğurtu hep miyasın. Miyasek meri gorsa çiğ, men gorsun men, tezban çıka bolorit gorsun men, bolor sel gorsun men. Sa meren taniknam, men meren taniki antamlerine, men tanikum yete Բայց քալու չենք միասին, որպեսի մեր տունը պահենք, մեր հայրենի տունը պահպանենք, չասենք լավ ոչինչ, Անդրանիկը խոսում է, Նիկոլն ասում է, Էդգարն ասում է, դա Ռուստամն ասում է, Ալինան ասում է, չգիտեմ, Քրիստինան ասում է և այլն, ոչ, բոլորս պետք է ասենք ու ունենք, միայն ասելով էլ չի, գործը, էլ գործ, լինենք համախմբված միասնական, Որտեղ դիմադինեն ասում են մենք միասնական ենք գործում, դուք միասին չեք։ Մենք միասին չենք, կապացուցենք, որ մենք միասին ենք։ Մենք ավելի շատ ենք։ Այո, ջորդ, դուք շատ դոլարներ ունեք։ Դա ձերն է։ Դա մերն է, խեք ասում ձերն է։ Դա մերն է, որտեղ դուք էլ եք մեր ժողովրդից, դա չի նշանակում, որ Հայաստանում չեք։ Հայաստանում չեք էլի իրանց պատճառով։ Մենք ունենք համահայկական օրակարգ։ Այո, անհրաժեշտ են անդամագրման աշխատանքներ կատարել։ Ու օրակարգը կներկայացվի։ Մենք պետք է դիպուկ սկսենք աշխատանքը ու ըստ օրակարգի քայլեր կատարենք, որպեսզի սթափեն ընդդիմադիրները, ուշքի գալով նստեն իրենց տները, չմիանան դրանց կոչերին, Քանի դեռ իրանք էլ նրանց հետևից չեն ձերբակալվել ու ընդմիշտ չեմ ասում ցմա, բայց ասում եմ ընդմիշտ, որտեղ մենք հասնելու ենք դրան, պայքարելու ենք մինչև վերջ ու շատ ենք մենք, ոչ մեկին չեն կարող փչացնել կամ վերացնել, մեկը չլինի մուսը կա, կա ու կա, լիքը Նիկոլներ կա, Նիկոլին մենք կուրք չենք պաշտում, Նիկոլը որպես ժողովրդի անունը ներկայացնում, Մենք չենք կարող ամեն մեկս մեր տնից գոռանք, ես ենք ուզում, են ենք ուզում։ Այդ մարդուն դրել ենք մեկ անհատ, որ մեր խոսքը հասցնի մինչև վերջ։ Նա այդպես էլ անում է։ Դա մեջ պետք է լինի մեկ ղեկավար, մեկ ասի, բոլորն անեն։ Երբ որ բոլորս մենակ ամեկս մեր ուզած ասեցինք, արեցինք, դա ճիշտ չի։ Պետք է համախմբվենք, ինչ ասում է, հավատացեք։ Պետք է այդպես անենք։ Ոչինչ չի խաբել, չի խաբում, ինչ ասել ենք իրա խոսքի տերն է, օրեր, ամիսներ, տարիներ էլ անցնի, իրա ասածը հերթով անում է, մեր օգնության, որտեղ մեր գործը, մեր լումանը, այստեղ ավելի կարևոր է, ու պետք է, անհրաժեշտ է, խնդրեմ, Անդրանիկ Դովլաթյան ներկայացրել է Armenian Legion Corps.com Կմիանանք այս մեյլին ու կհասկանանք համահայկական օրակարգ։ Մենք կամավոր ենք, այո։ Ոչ մեկ էսում պաշտոնի չի ձգտում։ Եթե կան մարդիկ, ովքեր ձգտում են, դա էլ ամոթ բան չի։
Թողինեն պաշտոնում ու հենց խոսքը ոչ թե ուղի եթերներով կամ համացանցով ներկայացնեն են հեռուստատեսությամբ, ոչ թե նստեն կաբինետում ու գործչանում։ Մարդիկ կան, որ իրանց ցույց են տալիս, իսկ հիմա նստել են կաբինետում, չկան։ Պետք է գործ անեն։ Ես համամիտ եմ ձեր հետ, Անդրանիկ Դոհլացյան, որ ասում եք, բացի Նիկոլից բոլոր կաբինետներին և այլն։ Այսինքն գործ չենք տեսնում։ Իսկ այդ ովքեր չի նշանակում բոլորի մասին խոսքը, ովքեր գործ են անում, գիտենք, տեսնում ենք, իսկ ովքեր չեն անում, պետք է ասվի։ Մեր պետականությունը սրբությունը, ամեն։ Ո՞ւմն է դուք գալի, որ մենք չունենանք Հայաստան։ Ո՞ւմն է մայ եզդիների, իրեն մյուսների պես սկսենք թափառական գնչուղիների պես ապրենք։ Եթե դա եք ուզում, կարակ ցույցեր անել, ակցիաներ անել։ Իսկ եթե հաստատ դուք դա եք ուզում, հասկանալի է։ Դուք ուզում եք պատկասեք, եսի Հայաստանի քարտեզնա, ամեն մեկս մեր բաժին քարտեզի կտոր վերցնում է, տակ բացվում է Թուրքիայի քարտեզ։ Դա եք ուզում, դրա համար եք անում ակցիաներ։ Հա, դուք դա եք ուզում, հասկանալի է, բայց մենք դա չենք ուզում։ Մենք մեծ ամասնությամբ դա չենք ուզում։ Մեր Հայաստանը, մեր սրբությունը, ու մենք մեր սրբությունը իրավունք չունենք ոտնահարելու։ Պետք է պահպանենք, պաշտպանենք մինչև վերջ։ Ու միասնակ, բոլորս միասին։ Դրա համար մենք ունենք համահայկական օրակարգ։ Ու մենք բան էլ զում ենք քաշում Հայաստանում, զուտ նրա համար, որ մեր կամուրջը պահենք Հայաստան ու Հայաստանից դուրս հայերի հետ միասին կարողանանք ընդհանուր օրակարգը ներկայացնել միասին։ Նաիրո Զորյաբյան, Փասադեն, Կալիֆորնիա։ Այդ գարի դամից մի խոսացեք էլի, ինչ էլ անազգանով եք շեշտում։ Խնդրում եմ, այո, զում քաշեք։ Առանց խնդրելու զումի հնարավորություններից կօգտվենք ու ընդհանուր միասնական բոլորս միասին համախմբենք։ Որոշենք ոնց անենք, որ մեր խոսքը գործ դառնա, դա է կարևոր, գործ անենք։ Ընդդեմ աղարի դամի վրա եք ծիծաղում։ Մենք ինչքան մարդ է տալիս դաբավից, փորձենք, թե միամիտ աստացվում շատերի մոտ, գիտեմ, մտնում են ուղի եթեր, միանգամից տալիս են դաբավից, մտածելը որ տենց են ուղի եթեր մտնում։ Բայց հետաքրքիր նաև, որ բոլորի նկարների կլորակի վրա, որ աչանգնում կա, վիդեոյի կանաչ նշանը կա բացի Անդրանիկ Դոհլացյան։ Հետաքրքիր, զարազրեշից զիտրին, բնատ անջատը, զարազրեշից ծան, չան, անջատեցի, որ ոչ մեկ զարպրոշ չուղարկի։ Միան դի ես փորձեմ հրավիրել, հրավիրել, իմեն փորձեք, կարակ ընդունեք, ես եմ հրավիրել։ Այդ կականջ լույսը կեմիանը, կեմիանը, կեմիանը,
Կանաչ վիդեոյի նշանը սպիտակ է, բայց կանաչ շրջանակի մեջ է։ Շրջանակի կոմպանի։ Եթե կան հարցեր, խոսք կարող եք միանալ, չէ՞ մեր օրակարգը ըստ թեմայի հաճախակի սկսենք ներկայացնել։ Մի ուրիշ անգամ անպայման ուղի եթեր կանենք, նորմալ, բոլոր տեխնիկական հարցեր լուծելու։ Պետք է զուն քաշեմ, որ բոլորը միանում։ Մեյլով։ Այմոր շատերը մեյլը ակաունտը չեն պատկերացնում, ասում են չունենք, բայց ունենք, ով որ ինտերնետ ունի հեռախոսում, ինքը ունի ակաունտ, որը հենց մեյլն է, դրանով ապացում, առանց դրա դուք չեք կարող համացանցից օգտվել։ Դա արդեն անհատական, ով որ ուզում եք ասեք, օգնենք սովորեք, եթե ուզում եք միանալ ով եթերի և խոսել կամ թեկուզ լսել, խնդրեմ, կարող եք դիմել անձնականում, կօգնեմ այդ հարցերը գրուցենք։ Ու վերջնական խոսքը զում ենք, քաշում, միանում ենք, այսքանով սահմանափակենք։ Սրվա ընդհանուր խոսակցություն։ Որտև արդեն շատ ուշոմ է, նավանդրսում, մեր մոցերը չորսն է, իսկ այնտեղ արդեն գիշերն է։ Ուղենք հանգստանա մեր սփյուռքի հայրը, այլ էլ պոստվացիք։ Այդ ջմեյլով չի լինում, մենա գիմայլ, թե կապ չունի ինչ մեյլը, մեյլ էլեկտրոնային հասցենը։ Լավ, դա ընդհանուր որոշեմ, բոլորն էլ ունեն մեյլ, այլ եմ գրում առանց մեյլի ոչ մի համացանց չի աշխատի, ինտերնետով եթե շփվում են, գտնում են թեկուզ Facebook նայում են, ուրեմն մեյլ ունեն։ Այո, ունի։ Ամերիկյան է բացեք, եմել, ուրեմն եմել բացեք։ Google-ով գրում եք Gmail, այնտեղ ասում եք գրեք login parole, գրում եք ձեր տետրի մեջ login parole-ը, որ չմոռանա, ու արդեն գրանցվում եք, ունենում եք Gmail, Yahoo, Gmail, Yahoo, այլն։ Այո, բոլորը նույնն է, էլեկտրոնային հասցե։ Եթե հենց account-ն է, ով ունի համացանց, ունի նաև դա։ Ռուսական կետրու։ Ռուսականներից չօգտվեք, հա՞, հասկանալի։ Դե դա առանձին կներկայացնենք հայտարարությունում, ամերիկյանը ո՞րն է, որպեսզի տեխնիկական խնդիրներ չունի, ավելի պարզ, մաքուր, ակուրատնի, եթե ները դուրս գանք։ Օքեյ, շնորհակալ ենք շատ, ոչ տեսալ զանգով երևացիք, բայց գրեցիք, միասին խոսեցինք, որոշակի, բայց ռիալ խոսելն ավելի հեշտ կլիներ և ավելի մատչելի մեջորդին։ Հաջորդ անգամ կմիանանք արդեն կատարյալ գործված մեր ծրագրով։ Առայժմ դրսի հայեր ձեզ հանգիստ քուն, իսկ մնացածին ուրվակեսն անցելը հաճելի երեկո։ Եղեք հզոր, եղեք միասնական, մի վիրավորեք, մի հարվեք, կարևոր դա է, բարի եղեք, լավ եղեք, չարությունը վերածրեք ձեզանից,
İşkanel üzerinden kaçar için ikilen uzun aga mod kovcu basmen kılçın erkek linen kıyasın aga lavades ugunan kıyça vartu zirheden bolorız miyasinen mi burunsk o kastın beni batakin aruk çiyarek kovcayın hacı uçun minç ıntanur yeter gıdan kınır kare borç yürüyedir.